آرام مثلا نه اینجا آنگل داریم تا جس نلو حالا با کتابا کاکی همانست کتاب اسمین خوصه بعد رستک چند براب بکش What's up, nigger? This motherfucker just called me a nigger? Man, you know better than that. What's up with that, man? Be cool, man. Chill. Be cool? Just call me a nigger, man. Yeah, you know he's just fucking with you, man. It's cool, it's cool. I didn't see Chester, sir. No, I didn't. No. Huh? Let's move forward. That time was smelled like cheese in here, man. You got your socks off. Oh, man, you know how I do it in here, man. Dirty shit, man. I know, man. That's just how I do it, man. That's just how we do it in here, you know? You guys good? Everybody's good. Yeah, everybody's good. I'm joking, Tyrone. You're my best brother. Rama, joke, John. Rama, don't tell me this part. All right. We cool. You got your goods? Yeah, your shit is better than the last shit, man. Oh. Oh, man. Oh, shit. Yeah, man. This is some real shit right here, man. Yeah. Man, it's real pure. You can cut this 5-1, all right? All right. Yeah. All right. Where's the money? Money, man. I like. Okay. Money, this fake nigga. I ain't your motherfucking nigga, man, and this shit is real, motherfucker! Hey, don't mess with her. Hey, didn't you make her fit? Made you get fat, man. I'm youngest. Fat, man! Ay, bu şey çoğunlara! Bunu demeyeceğim sana! Sen Melike'ye fiyat al. Bana bir çıkın bana! Ay, canım! Atarım! Helal! Hadi yapayım! Ana bunu!
برتر به مش بده الان من چی گفتم پوست کی بچاس مرا الان مش حالم مرا انا کس میگه فوقی داره چی یز خپ مرا شال مردوس خپ مرا گوت پر دادم ول است به الان اول خپ اوه ای خپ ای کنه لکای بک بود دیوین جی الان تو توسی بیلین نگ مارکو میشتره بود تو کیش کنه لی چه کاس الان میگه من چی جو گه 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 تا تپی الان تی چه کاله سمس الان تو سغه سخاله کارا یش چیش ته ماره ایزی خپ اوه ای بدی سخی مرا تو مرد سخی دل چه جوگم دی از خودم چونه الان کسی کسی چه ماسوم ایجی اوورس کا وقت فرات وستخ پاتاش ولن او بدی پاتاش ونه خبره انا سخن مار تو اسخه په انا که خفم کن خیزت خلق من الا لسی ای خبی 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 الا کیتس خبی دینا الا لسی کس باله باس مارات کسی چاپت بش ما یارت می خفره خبی دینا کاشی ای آره نرور چونه مارا آره دعوا یارا سایت بنا چکسته میکت مره چیلی هنگات میکت چیلی هنگات Ne yapacak işte? Bırakın canım onu çek. Ya bek. Ya bek. Cihan ne yap? İşte çıkıyorsa silah. Çok sıkıyorsa biz. Ki bakmak. Çe yap, çe bakım. Bak yine burada kozu mesela ben bekle merdum ha ne işin? Lav lav içen geçen. Niggas, blood niggas, essays and nations, Dominicans, Puerto Ricans, white boys and Haitians, Jamaicans, Russians, Persians, Armenians, all these motherfuckers been patient and waiting. They say AP fell off, now how'd it happen? But AP never fell off, there was smoking something. BTC's been here, yeah the streets been popping, gangbanging is a must when bullets are popping. I'm a gangster fanatic, yeah I live in the attic, and I shoot any sucker with my Uzi automatic and What's going on, man? What the fuck are we doing here? Look here, man. Tyron is dead. And the word is, the Armenians are to blame. Ah, man. 2 days ago, some Armenian check-cashing place got hit. Word on the street is, some black guys did it. Nigga, you think we stupid and shit? No, man, I'm just trying to make a point. I'm as much responsible for all the Armenians as you are for all the black guys, man. Nigga, we're not talking about all the Armenians. We're talking about the one that hit Tyrone. Come on, man. What the shit has to do with us? Look, man, Tyrone was our business partner. We mourn his death as much as you do, okay? You niggas think you're clever, don't you? حالا چم جاگو مسی چن خواست مارا این چه گنگس کاپیک نری خلکی نارا بابلا بلی بد بد what you want this motherfucker's out of his fucking mind man fuck you motherfucker what fuck your mother Ben sen bir yazıklığa gidelim. Ben sen sen.
حالا بس گو بس ها بخیص پایگه گدی نره اتا که تاریف دنین گروزی ده ساری آره چگی دس بردران سهتا به یه سم کهنه کنه رس برمی که چوش هستنم ارکوات هارسونم کس دار بروغا یز لاف چم هاس کنم اتو یه همار ایس پت گگه Ասենք, որ գալի ասում ես այդ գծի փողերը վաղվանից իմն է։ Այդ ինչ ես մտածում, այդ ինչով ես ինձանից լավ տղար ա։ Կամ այդ փողը դու ինձանից լավ տարես ծախսես։ Սուկա։ Ասացի չէ, մեկը չեմ ժողանում։ Դու իմ հարցերին պատասխանի։ Կամ հետո որոշել, որ դու գող ես, ու քո ասածը ճիշտ է, ու դու չես կարա սխալվես։ Պտի տան վզի, չէ, պտի խոսան, պտի ասեն, ո, գող չի, դու էլ աբիժնիկ դարնաս, եթաս թռնես միլիցեքի գիրկը, եթե արդեն ընդե չես։ Սուկա։ Հարը, էտ էլ կա, մտածում եմ էլ, սյոժը գող ես էլի, բավոր գիշերը երազի զգաս, ասես սխալ արի։ Չէ, էտի սաղ սուտի բաներ ա։ Հել եմ ատելի հարստամ կեզ, իմ ու քո տարբերությունը որն ա։ Ես էլ չեմ աշխատում, դու էլ, ես էլ եմ ուրիշի հաշվին ապրում, դու էլ, ես էլ եմ խլում, ով էլ չի տալի նակազատ եմ անում, դու էլ, բայց ես, ի տարբերություն կեզ, բաց իմ հարազատից ոչ մեկին չեմ ընդունում, որ ինչը մորանանք հիշենք, որ ժողովուրդն անդրել։ Իս դու կեզանից ուժեղ գողերից վախում ես, պետությունից վախում ես, ինձանից վախում ես։ Հելա լսի Սմբո, կուզենայիր իմ նման տղալներ։ Ախր դու էլ գիտես, որ սուտ ա, այդ գողընկերներիդ վրա ես հույսը դրել, արա։ Ինչքան Ռաֆոյի համար պաստուկի տարին, պետքան է քո համար են անելու, բայց քեզ էլ եմ հասկանում, փողի համար ես ամեն ինչը, այ որ առավոտը շուտ հելնեիր, ուշացած հագնվեր հասնել մատ գործի տեղ, շեֆըդ մատ քեզի հագներ, ենթականերդ գային բողոքեին, պերիվին էլ մատ շարում ուտեիր, գիշերն էլ եթե տուն կնիկը թռներ դեմքիդ, քեզ պետք էր գող եմ արա։ Լսի արա, ինչ ճիշտ ու սխալ չբացատրեք, ես ճիշտն էլ գիտեմ, սխալն էլ, եղավ։ Կյայս ջան, աղբներ ջան, ես բաժակով ցավներ տանեմ, ուզում եմ խմեմ իմ կյանքիս կենացը, մեռնեմ ես քո սարտին, մեր մեջի միակ ծաղիկն է ինքը ցավը տանեմ, ուզում եմ խմեմ, որ սաղ կյանքը իմ կողքից անպակաս հլես, իմ սնս գեղեցիկ մնաց, հլես են նայարը, հորը սարև, հոլանդական վարդը գլուխը պատին ա տվեք օդեմ, հորը սարև, ծի կյանքիս կենացը, ես քո սարտին, կյանքի մնստում եք ես, արի մոտս, արի մոտս, ասես նստում ես գիրը, ոլ ջան, մերնում կախիտ, լամա չէ, կյանքը, շատ, աստի բանս,
حالا کیاش هورا ساله چی دزدم ولی دنیاتوری سه زلم که از هورا ساله وسیله مان تونگنم. یا از تغییر که من سپر بیسم تو راهن. آخ بر ساله گسته چهار نرده تونم. نزدیکیم. هر آش کسی. از هسور آش خالی آمین استیون آمین الله آخ چیکه هتن. کیاش جام با چیش بر کوه کت نسته ما پر. کارگاتن سپوش توش تر نز ویرتر رز پانان نز. از میر کیاشی تز ویرچر از دب کرده. تنس ونسر بزگایران نه تنس شاد بزگایون نداره لی چانج مانجا کوک کفتر نو تنس فقط تنس بانه دانم چه مطاس صاف برس ریمبو دو آری نستی سیغانی گلخین تو اس اس سیغانی گلخین پتی نستی اس میشت بچ اس سیغانی مینگ جوگی Այս բագաժնիկը բան ունեմ, մանղալ ունեմ, հենց ատե սարքում բերում եք։ Գազի բալոնիկով։ Սպուչուր, իրապուչուր աշխատովա։ Իշկ մեկ աղպենը ջան։ Ինքը կյանքս գողի, ես ինչպես միշտ տապեր, իմ պիվ են։ Խմես Ռեմբո ջան։ Չեմ խմում ապը։ Ուրեմն ի՞նչ ճղան է Ռեմբոն։ Ապեր Բայց խես տախոր Քյաշ ջան, դու գլուխ մլուխը չի ցավում, բանման չի էլ է։ Ես Քյաշին մի հատ տղա կար, կյանք ինձ էր տափե, ես վերջերս։ Կարոտեից դեր բան, տպես բանել էր, ես ու լեր Քյաշին նայմ, Քյաշին ոս կարելի է ծեցել, չէ, բայց ծեցել էր, ինձ էր ծեցել, մազերը սևացել էր։ Պապի բայթեմ ձեր մոտերից էր, գիտես Ռեմբո է ծեցողը, Մոսկվաներից էր եկել, ուժեղ տղա էր։ Չմտածես ապ աղբերդ կողքը։ Արկայ ջան։ Հմ։ Իս մեր աղբոր անունն է Ռեմբո, թե ազականը ցավը տանեմ։ Ապե անունը Շվարցնեգեր, ազականը Ռեմբո։ Որ խմեն խոչի նեղի մեռնո սրտից։ Մի հատ հարցեր ապ, եթե չու գրմրած վրա մրա չտվես ընկեր խմի։ Ես որ արխային խմում եմ։ Դե դու հետներս ես դժվար հարցավի վրա քես։ Կյանքս խոչես ողում։ Չի կյանքս։ Ռեմբո Ապը մեզ ուշադիր կլնեք, մեզ լավն է եկ էլ ինգեր, հանգարս չգան նենց ձեզ տապեն, մեզ էլ տենց խպեն, ու ինչ, ճոգում ես ինչ եմ ասում, ապը լավ, դու գիտես դու ոնց պտիլնես, դուք դրսից եկացեք ձեզ սաղ ասել են, ես մի հատ կենաց եմ ուզում ասեմ, այս մեր լավ աղբերների կենացն եմ ուզում խմեմ. Ճոգում ես ապեր, Եկան իրանց տապեցին, ճարդին սպանին ապե, իրանց պահած երեխեն էլ մեր ավնգեր, իրանք էլ ես իմ պոխանակ գնային մի տեղ սուկ անեին, իրանց գցեին մոստից, եկել ենց տեղ կայվավատ են ելնում քեֆ են անում, այ ես ուզում եմ խմեմ այս տղեքի կենացը, որ տենց իրանք միշտ
առաջ, ուրախ, բայ ինչ կա, բոլի ինչ է եղել, ում են խփե, ոնց են խփե, ո իրանց ընկերը չէ, մեր ընկերոջն են խփե։ Չէ՞։ Քիաժը սուկա բան։ Տրաշ է նայում։ Ա չէ, դա կատուն է սատկե, դա սակուլի կետ կապ չունի։ Քիաժ ջան կենաց է։ Տիպով կենաց չեն խփում, բայց ես խմում եմ։ Աղբեր հիմա ինչ անեն, Կարկաշ ջան, որ դեռ Ռեմբոն մեր քիաժից ուժեղա։ Ապետ, սիգարը որ այդքան ծխում եք, այդ կոնյակը խմում եք, դա քեզ չի թուլացնում։ Չնայած այն վախտը լել է, այնքան էլ ծխե ու խմե, դրա համար էլ գոռ եկավ երկու հատ յոկո արեց դեմքիդ ու վերջ, կյաժին փռեց։ Կարա՞ս մի հատ մեր Ռեմբոյի հետ ձեռի ուշ կպնես։ Կպնես մի հատ հետը։ Ձեռի ուշ կպնենք, ապեր։ Ապեր, կյաժը վախեցավ տղա չի, Ռեմբոյին հատ կդնի, չէ կյաժ։ Ապեր, վախեցար, ոնց որ։ Ապեր, ձեր չկա վախենա, 100% բան եմ ասում, կյաժը այսքան վախտի մի գերնալ է, ու ոչ մեկի չի վախեցել։ Բացի գորից, միշտ ասում։ Ապեր, դե գորնը կարատեիս տղայա, ոտը սղացել է համել, ախպեր, սակիկ հայաս պատմություն է։ Չլնի սապոն այլ է ոտերի տակ։ Չէ ապեր, մետաղապրոսը թացալ է, ծաղը տանեն։ Սաունայ, մեն կրվ է։ Էլ, Ռեմբո, նստել ես։ Էլ, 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 ապեր, էլ ձերի շտ։ Ռեմբո ջան, ծաղը տանեն։ Մեր կյաժին բան չաս ասել է աղբերս։ Կյաժ ուլիկ, չես։ Ես որ հորդ խաթր կեզ բան չենք ասում, պտել ես նստես գլխներիս, հանա, հե, դու արա արսի մոտիքըլը, արա մոտիքըլը, արա մոտիքըլը, հանա, ես որ ձեր հոր խաթր ես բան չենք ասում, պտել ես տեկ գլխներիս, արա, հե, ռամսներ ետ խարները կարալրի, սաղոր ես ես կանցեր ետ կայպը մոտիքըլը, արա, գիտեք մեր վիճակարը, հե, գլուխը տոչի ծավում, ճանճանցը վախում ես, էշի կոմ ասպան, արա, էշի, նայի, նայի, դու էլ այի, ապկաժնետ կգտրեմ, արա, խարել եք լերի վերա, էշ ջոգերը գրս մերրեմ, հա, կոտրվել է, հակ կյաժ արա, հա, կայվ ես բրնում կյաժի վրա, հա, հա, թե դու ես բրնում արա, կոգորդրիտ կկտրեմ արա։ Արեք, արեք, հետ չմնաք։
Փողը բերիր։ Դու երեք երևի չհասկացար, հա, որ քեզ բան բացատրեցի։ Ես հասկանալու բան չունեմ։ Քեզ ասում եմ փողը բերիր։ Ջան, քեզ երեք ասի, էսի քերոփի թեման է։ Արա լս ինչ եմ ասում։ Փաթած ունեմ քեզ է, քո քերոփին էլ հետը։ Պատասխանում եմ։ Ո՞ր պատասխան։ Ար պատասխանը։ Դե, նացան ցավի կարեկցեք ծովը։ Լա, նա ցանկեն իր քորփեկին հասածողան։ Մոտս սենյակում։ Այսօր Անժելիկինը սա, ես քո ցավը տանեմ սրանից։ Աշխարհում 3 հոգի ունի, ես քո սրտին մեռը, սև բրիլիանտի կարերա։ Շատ եմ սիրում սև։ Մեկ ունի Դուբայ շեխերից մեկը, մեկ ունի Անգլիայի թագուհին, մեկն էլ ինձ էին տվել, որ աշխարհի ամենասիրուն աղջկան տա, ես քո ցավը տանեմ։ Շնորհավոր եմ, ներում սրտին։ Տղեն այս է ձալում, դու պտի միշտ կողգս, այս ես թակու պես ես, ես կու ծավը տալում։ Այ այս է ձալա։ Սենսուրայից մի քիչ դուրս ա, բայց պատի պատվեմ, աղբերներից չեն լսել։ Որտեղ սիրում եմ մեկ-մեկ, ուրախացնեմ աղբերներից։ Ցնկաչ հոգև մանիկ, տեսակ-տեսակ ծաղիկներ, սիրուն չան, ձեզ համար եմ նվիրը։ Արա մեկը, գալիս օրայ վալին, ասում ա, արա ասում ա, կնաչիցդ խիչ ես բաժանում։ Արասում աղբեր խի բաժանվեմ, արասում ոս խի բաժանվես աղբեր, կնիկը տասում ոզա, կնարեք երեխիկ ճան։ Արասում ոնց աղբեր, արասում այնա դուրսը 30 հոգի ձեր դրան դեմը հերթի ա կայնած, է, արասում աղբեր բաժանվեմ, որ հերթի կայնեմ։ Ահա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 հ
Սիրուն, սիրուն, աղջիկներ, ինձ համար են նվիր են, ջանե! Ակո, մի այդ ճան աղպեր ճան աղպեր ես։ Մանուկ ենք նշամանան ապարայնակա, ինք ուղացած հերասինով, դարիներ ես ուղացած հերասինով, դարոտում եմ ամենակ ես աղպեր ես ես, Մանուկ ենք նշամանան աղպեր ես ես, ենք ուղացած հերասինով,